Թմբուկների ու շեփորների աղմուկի հակառակ կողմում լուր ակցիա է։ Արցախյան երկրորդ պատերազմում գերեբարվածների ու անհետ կորածների հարազատներն են։ Գյումրու կենտրոնական հրապարակում լուր ակցիային հաջորդելու է քայլերթը դեպի Շիրակի եղբայրական Պանթեոն։ Աղոթքից հետո հոգևորականը հորդորեց քայլերթին մտքում չլռել, աղոթել, որպեսզի մեր գերեբարված եղբայրները րոպե առաջ վերադառնան։ Աշտարության պահանջով ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության նախագահ, ակցիայի կազմակերպիչ Վարդու Իմանուկյանի խոսքով այս կերպ ցանկանում են գերիների հարցի լուծման պահանջի ճնշումը մեծացնել ու սևեռել ամբողջ աշխարհի ուշադրությունն այս հարցի շուրջ։ Մայիսին հատուկ է ընտրված, որպեսզի արժանանան Ռուսաստանի հատուկ ուշադրությանը։ Պատերազմի ավարտից հետո արդեն 6 ամիս է, ինչ երեխաները, ռազմագերիները գտնվում են գերության մեջ։ Մեր ակցիան հիմնականում լինելու է լուր, պահանջը լինելու է մեր երեխաների վերադարձը, որ ճնշումները մեծանան, որ կարողանան երեխաները վերադառնան իրենց հայրենի ընտանիք։ Ակցիայի մասնակիցները քաղաքի բանուկ փողոցներով շարժվեցին դեպի եղբայրական Պանթեոն։ Մենք այսօր ուզում ենք մեր ցայնը բարձրացնենք միջազգային կառույցներին հրավիրելով, որպեսզի կարողանան իրանք էլ իրանց կողմից միջնորդեն, որպեսզի մեր հայ ռազմագերիները, ովքեր գտնվում են այս պահին Բաքվում, վերադարձվեն հայրենիք օր շուտ։ Շուշան Գևորքյանի խոսքով այս կերպ փորձում է նաև նպաստել անհետ կորածների հարցի լուծմանը, քանի որ խորը համոզմունք ունեն։ Ադրբեջանը չի հաստատել, բայց շատ անհետ կորածներ գտնվում են Բաքվի Փանտերում։ Մեր տղաներն են բոլորն էլ, իրանք էլ հետ վերադառնան դեպի իրենց մայրերի մոտ ու իրենց տուն։ Քայլերթին միացավ նաև ազգային ժողովի պատգամավոր Նազելի Բաղդասարյանը։ Ծաղիկների խոնարում, խնկարկում ու պատարակ, որին միացան նաև ազգային ժողովի պատգամավոր Սոֆիա Հովսեփյանն ու գերեվարվածների հարազատները։ Աշտար պահանջով ու մեծ հավատով գերեվարվածների հարազատները հույս են հայտնում, որ շուտով որդիները տուն կվերադառնան։ Հրաչ Սահակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։